Մինկարիչ ու միտիկին հանդիպում են մի խուլ վայրում։ Նկարիչը կյանքի հովով ու տիկինը կյանքի հոգսով։ Կին այդ հեզուսը թևեց ստեղծել էր իր տանսյունում հոգեթով սեր բալիկներին, հավատարին կնքուշ մի կին։ Կյանքի գետի ճեպնթացին աչերում այդ չկնախ կնոջ չտեսան իղծ անհուն երկինք, ոչ մի երազ հովի թևին։ Սակայն հոգ չէ, ծարավ կյանքին գուրգուրում էր նա բոլորին, բնության մեջ անվերջ շրջում զեփյուրներին համբույր շահում։ Եվ այդ հանդում օրից մի օր աչքն է դիպչում նկարիչի, կնոջ թեթև, թեթև սահքին, ու աչքերի ջերմ քնքշանքին։ Երկնի ծովում ծաղկի խաղում մեղմ սյուքերի շշունջներում երկու աստղեր գտան իրար սիրո հրաշք լուսնապարում։ Վայելեցին նրանք իրար երեք օր ու երեք գիշեր, անվերջ հմայք, անվերջ հրայրք փերիների ժպիտներում։ «Արի գնանք, դու իմ հրաշք», ասաց նրան նկարիչը, սիրո գինով հավերժ հեղված, կնոջ տաքուկ սիրում հալված։ «Ես կմնամ իմ այս բնում, գտա չքնաղ իմ երազը, միայն թե դու ասա հոգիս, բեկոր եմ ես շվայտ կյանքիդ»։ Նկարիչը լուրջ շշնջաց, ափերի մեջ կնոջ ժպտաց, «Հիմա հենց քեզ, այս թևերով կպտտեմ աշխարհով մեկ»։ Սիրտը խայտաց չքնաղ կնոջ, արցունքները լուրջ շիկնեցին։ «Գնա», ասաց, «իմ սիրելի, սերս վերցրու ու մի կորցրու, այս տնակում ես կմնամ շշուկները տանվերջ ինձ հետ, քեզ գկրկեմ ծաղիկներում, քեզ կհիշեմ լուսնի երգում»։ Տարիները գլորվեցին, ձիք հորերի հեռուներում կինը մոլոր շշունջներում սիրո վրցնի հարվածներում։ Սիրանվաղ հեռուներից նվեր եկավ գեղեցկուհուն, մի ամսագիր իր պատկերով ու մի նամակ մահվան շնչում։ Ամեն թերթում, ամեն էջում իր ժպիտներ անվերջ փայլում, արցունքների հեկեկոցում սիրո բալլադներ հրճում։